טוב. בערב צס. חתך וורי ותך באיה קאנצ'י. בערב זה סירי לי העינן קיסנר. חושון הם להווק. אסור, נשפס גידק גירק נבירי לא אורנה, ובערב אותי זמטה עצמם אום גירק נבירי, ביבורו ורצ'ום. הורשצי הוא הכי גל אג'פניאק תלמאס, יב מי שינק. הוא הכי פתעבר, מתננק, יב סקסנק. գիրք նվիրել մեր մի քանի սիրելի հայրենակիցների, իհարկե ժամուշը շատ շատերին չենք հասցնի, բայց ինչքան կհասցնենք, տեսնենք ինչ կստացվի մեր այսօրվա գիրք նվիրելու պրոցեսից. Ասեմ, որ նվիրելու ենք ժամանակակից հայ հեղինակների գրքեր, նաև աջակցություն ժամանակակից հայ գրողների գրականությամբ. Իհարկե, որպեսզի գրականությունը, գրավաճառությունը, ընթերցանությունը Հայաստանում զարգանա, այսա տեսնենք, իրոք լրիվ պատահական տեղ ենք եկել, որ ընթացքը լավ չկողնորոշվենք, ոչինչ, իջնենք հա մեքենայից արդեն։ Հետաքրքիր շենք հայրենում հումնեն դեպս։ Մի ռոպե նայելի փոխեմ օբյեկտիվը։ Զանգը տվեցինք, տենց մենք համին բացեցիք, բա մենք չեք հարցնում, ով ա, ինչ ա։ Բարձս, միչ հերուստացիցի ձանեքի չասնեք։ Ոնց եք, նստեք մայնք ճամ, այս որ գիրքն է վիրել որնայք էլ ենք ձեզ գիրքն է վիրենք, ուս սենց ենք պայմանավոր, մենք ձեզ երկու գիրքն է վիրենք, մեկը ձեզ կնը վիրենք, մի Իմանումը վերգուշ, իհակի դակումենտով ինջան եմ պոչվում, հայկական ասկ։ Պես պայմանավոր մենք, հա, ես մի գիրքը ձեզ կթող կպահեք, մյուսը դուք էսօր միջևոր վավեր կնվիրեք ինչ-որ մեկի։ Ես կստորագրեմ նաև, էսօր նվիրում ենք ձեզ Գուրգեն Խանջյանի Արտավազ Շիրդար գիրքը, որ անկեղծ ասեմ չեմ կարդացել, բայց Գուրգեն Խանջյան լավ հեղինակվա, հաստատ լավ ուտելի գիրքը, սորագրում եմ։ Ուղակի միան ես կարդում եմ մեր հայկական գրքերը անձից անցած պատմություններից մինչև հիմա, հիմա կարդում եմ սա։ Տեքիք ներս նստեք։ Հավա, շնորհակալություն։ Էսօր ամսի քանիսնա։ Հաստինը Ասկինը,
Ոնց է։ Ոչինչ չի գիտենք, թե ամուսինս էս 4 ամիս է մահացել։ Ցավակցում եմ։ Ցավակցում եմ ես։ Աշխատում եմ։ Ես աղջիկս եմ մնացել։ Ես երկու աղջիկս եմ առանձին նախ։ Գործերը։ Մայր ջան, ձեր թոշակը ավելացել է, թե չի ավելացել։ Հա, 3000 մոտ։ Ընդամենը 3000, նախկինում ինչքան եք ստանում։ 40000 համարյա, 15 դրամ փակած 40։ Հիմա ինչքան եք ստանում։ Հիմա դառնա 43800 դրամ։ Դա մի 4000 դրամի մոտիկ ավելացել է։ Դե ոչինչ, քիչ-քիչ կարելացում։ Դե ի՞նչ ասեմ, մենք այլի հիմա իսկան տարեկան եք։ Արդեն 84։ Խորհրդային խնայ բանկում ավանդում եք դրած։ Չէ։ Հա, ոչ չէ։ Գրքերը կա։ Բայց ի՞նչ, ու կարող գնանք արդեն ստանանք, չէ՞, 84, հա, 84։ Կա։ Հա, փաստորեն կոնը կարող գնանք ստանանք։ Ինչը։ Խորհրդային ժամանակ բան չեք բանկում փող ունեցել եք։ Չէ։ Կա, կա, այլոր ես նայեմ։ Չգիտի մի կամ գրքերը։ Եթե իմանա պապայինը իրանացած մամուլը դեպի հաստու չէ ավուստին է հա հա պապ մտե պապայանը գրքի ժամը կա դեմի նայք Պարոն Ալիևի հետ ուրախ եմ նրան։ Հա։ Շատ դուր եկա, որտեղ զգացի որ իսկականից հայնացիական հայն նվիրված բան կա ձեր մեջ։ Բարև, Մարիկ ջան։ Ինչ եք կարտում։ Սա ինձ բախտ տվեք։ Ինձ բախտ տվեք։ Բաննա։ Պողոսյան։ Գևոր Չաուշի։ ՍԿ Պողոսյան, ԿՍ Պողոսյան։ Դա իների մասին է, ընդհանրապես մենակ կարտվածին ես իմ մասում։ Էս համարը արդեն ավարտում եմ։ Տեսակ գիծ վերցին նոր դես համար որ շարունակեք դարձա։ Լավ եղեք։ Ձեր անունը ինչ է։ Սուսան։ Ուրախ եմ։ Բարև, շնորհակալություն։ Ովքեր են ձեր շենքում շատ ցինում գիծ կարդալու նրանից։ Լավ, սենց կբարձանան, բայց հետաքրքիր է որ անվտանգության կանոններ չի։ Մի հատ հարցնեիք ով է եկել ձեր դուրը բացի։ Բնականային։ Հետո ասում են այն ոստիկանությունը բնականային գողություններ, բայց մի քիչ։ Չէ, բայց դուրը լրիվ չի բացել։ Ո՞նց չեք բացել, եկանք հասան։ Այ այս հենց ես տեսա նոր բացել։ Ո՞ր եկանք հասան, մտանք տուն, հենա միջև։ Բայց ես ես տեսա նոր բացել։ Հաստատ։ Ահա, բայց։ Մե ուշադիր եք։ Լավ։ Եոք էս ստեղից բացանալի տեղոշկա։ Չէ, դուք կա։ Բա իսկ վերելակն է չի աշխատում։ Աշխատում է վերելակը։ Դենով եք եք ես տոնի։ Բարև ձեզ։ Здравствуйте. Можно? Да, можно. Բարև ձեզ։ Հայերեն չեք խոսում։ Խոսում եմ, բայց լավ չեմ։ Իսկ կարդում եք հայերեն։ Կարդում։ Հա։ Կարելի՞ա։ Այսօր գիրքն եմ իրեն օրն է եկել եք ձեր գիրքն է։ Բայց ռուսերեն գիրք չունեմ, հայերեն ա ոչի։ Բարև եղբայր։ Լավ է։ Կարելի՞ա նվիրել ձեզ գիրք։ Եկեք պայմանավորվենք, ասենք մենք ձեզ երկու գիրք կնվիրենք։ Մեկը կպահեք ձեզ, որ ձեր ընտրությամբ։ Իսկ մյուսը դուք էլ ձեր կողմից կնվիրեք ուրիշի։ Լավ։ Երկուսով եք ապրում այստեղ։ Չէ։ Ուրեմն դու չի։ Ուրաբա։ Ինքը կարդում է հայերեն։ Ինքը հայ է։ Это мне не полезно.
գնում ստորագրում եմ, ոչ չեն հավատնում։ Ուղիղ եթեր եմ ենք մենք։ Ոնց եք, ընդհանուր առնում, ոնց եք։ Աշխատում ա ձեր ամուսինը։ Ну, он уже на пенсии, но он телевизионный мастер, так немножко работает. Чкан тоже Казахстан. Верес сейчас Казах, механика был. Да, вот дук-дук, аж хату, да? А я вот в марте на пенсии получать. Так. Я не могу работать на ребенка. У меня дереха, да, царь? Да. Как здесь? Ինչ անունը? Դանիել։ Դանիել ջան։ Ո՞նց է զեղբար, նա նկարվեք իրար հետ։ Կնկարեք մեզ իրար հետ։ Հա, կարել է կես է շնուարվեք։ Դանի, պտաժդի, կարգչկ ուբիրի, զեղ։ Դավո, դավո։ Բա ձել մատը խանգարում ա։ Դա, ինչերում։ Հասար ոգտին։ Ապսոս ռուսեն են գիրկ չունենք, թե չէ ռուսեն են գիրկ կրենք։ Ես կարտում եմ։ Շատ լավ, դե մեկը կպայջ ձեզ, հա միրով է ինչ ենք նվիրել, մա ծույս տան, որեմը։ Հրաչյա Սարիբեկյան, ապուշների ուղևորությունը և Կոլյատեր Հովանիսյան արևի հետ։ Հույս ունեմ, բայց դուք անձամ կգարտակ, կներեք, որ ներխուժեցինք ձեր բնակարը, Դանիել ջան, առաջ, ձեր ամուսնուն կպարում եք։ Միրոք, միրոք ես գիրկ աստարտում անում եք։ Հատիկ է գիրկ տովենք, ինձ ես գիրկ տովենք։ Հայ դովենք։ Հայ դիկ ջան։ Ուրա, մայրիկ, հինգս էր, հինգս էր, չի բացանում, հինգերոր թար, շատ եմ լավ գնում է, ես անվիրելու եմ Գանրի Գրիգորյանի Դմբո Ջոյս և Գրիգոր Գրիգորյանի դեղին կազմով գիրքը, լավ, լավ, չեն զարան գստասնել ձեզ, ուզում ենք ձեզ գիրկ նվիրեն, գիրկ նվիրելու օրն են, կներեք անան գստասնել ա։ Հանտեր բաղնիք ու մեր իզուր անան գստասնել ա։ Ես եմ, ես եմ։ Բարեց ձեզ, կարյա։ Հա, վերնաշապիկ հակեք, մի պան հակեք։ Բարեց ձեզ, կարյա։ Կամաց ներս գան։ Համաց եք, համաց եք։ Եսոն գիրկ նվիրելու օրնա, ուզում եք ձեզ, եկեն եք ձեզ գիրկ նվիրեն։ Բարև ձեզ, որ ձեզ համեցեք։ Ուրա քույրիկ ո՞վ է։ Երկու քույրիկ է։ Ամաչում ա քույրիկը բերում։ Համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մենք ձեզ այսօր գիրք նվիրելու օրն ենք, ձեզ գիրք նվիրենք։ Շատ շնորհակալ։
ձեզ կգնեմ, երկու գիրք կգնեմ իրեն, եկեք պայմանավորենք մի գիրքը ձեր ընտրությամբ դուք կպահեք, ձեզ այս մյուս գիրքը դուք հետ ձեր հերթին այսօրվա ընթացքում, քանի որ այսօր է գիրք նվիրելու օրը, որը մեկին կնվիրեք, լավ, ես տենց ձեր հետաքրքրությամբ կստորագրեմ գիրքի վրա, որպեսզի շատար Հա գրետա։ Ինչ է կան, ինչ է զգալ։ Վարչապետ աշխատում պաշտպանության նախարարությունում, խորհրդատուի տեղական է պաշտպանության նախարարը։ Շատ մեծ անակնկալ է մեզ համար։ Որ իմանայինք մի լավ գիրքեր մենք պատրաստենք ձեզ համար դուք։ Այսօր բայց որը մեկի գիրք նվիրել է։ Աշխատանքի վայրը։ Հա դե դուք ձեր բաժին գիրքը նվիրել եք, ամեն որ կարիք չկա։ Ուրախ եմ շնորհակալ եմ։ Ինձ շատ շնորհակալ եմ։ Լավ եք։ Որտասան եք։ Մեծ։ Լավ եք սովորում։ Գերեզմանից։ Շատ ապրեք։ Քույրիկին դեք բարի։ Ստեցին սպասություն։ Լավ եք, բարի։ Ստեցին, ստեցին։ Բացել եք դուրը կարելի է։ Ձեր կոմենտս եք սիրո։ Անան մարջի կներեք, մենք ենք մեղավոր։ Որևէ այսօր գիտնել իրեն օրնակ, ձեր գիտեն համեց։ Ստաք։ Ես է ձեր նվիրեմ համեց։ Պակինը դու։ Սպերցրեք։ Հիմա մենք տենց կանենք։ Հիմա ես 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 մեկը կպահեք ձեր ընտրությամբ, դուք ձեր հերթին ինչ-որ մեկի կնվիրեք ձեր ընտրությամբ, իրոք ստորագրեք, ուրեմ բաթորնիկները, առանձին եմ ապտում նորեն համացել մացեք ուպտեն մեկ։ Իպոտեք ովտուն եմ վերս Սյունե Սևադայի կախվածությունը։ Հիպոտեկով տունեն արե։ Քանի սենյակ։ Երկու, ինչ ենք է դուք ինչով են զբաղվում ձեր տղաս Զավատելա ժողովի ինստիտուտը անվճար իզմատեկոսում սովորել 37 բայց մասնագիտությամբ չի աշխատում ցավոք բիզնեսը դրել դե բիզնեսն է դա չէ հաջողություն է շատ շնորհակալ եմ Ոչինչ, բա որ տենց ստո։ Ոչինչ։ Շնորհակալ եմ շատ։ Դանդեր Վարդժանի ժողովածին, ժողովածուն ստացանք, որպես նվեր, ինչի համար շատ ուրախ եմ։ Շատ շնորհակալ։ Մեկ եք շնորհակալ։ Լավ եմ։ Շատ շնորհակալ։ Ես որ հարկն է։ Ինգերով հարկն է։ Ես մի հատ է ոչքով բացանամ, բացա, չէ։ Երևանյան աջախնյակյան բակ։ Ես մեր վերջին երկու գիրքերն են։ Այո։ Հա, հետո տեսնենք ստեղ կբացեն։ 21 սեղմեցի։ Հա։ Այո։
Հալո, բարև ձեզ, այսօր գիրք նվիրելու, որ նա եկել ենք ձեզ գիրք նվիրել, կարելի է։ Մեր միսին ավարտեցինք, արդեն չնայած այս բրոշյուրներից էլ ենք վերցրել, բայց չնվիրեցինք հարավ Հայաստանի մասին, երևի մի օր էլ էս առանձին հատուկ ես թեմայով։ Գնացինք։ Այսպես սիրելի հայրենակիցներ ավարտեցինք գիրք նվիրելու մեր այսօրվա միսիան։ Հույս ունեմ դուք այսօր ձեր գիրքը նվիրել եք եւ ձեր իմիջիայից կարևոր արձանագրել, որ ոչ միայն նվիրեցինք, այլև ստացանք նվեր, եւ հույս ունեմ, որ դուք այսօր ձեր գիրքը նվիրել եք, եւ հույս ունեմ, որ նաև ժամանակակից հայ գրողներին աջակցել եք ձեր այսօրվա ակցիաներով, եւ ընդհանրապես ոչ միայն գրողներին, այլ ժամանակակից հայ հեղինակներին, եւ իհարկե, բայց մյուս կողմից նաև պետք չի մեկուսանալ, նաև թարգմանական եւ օտարալեզու եւ օտար երկրա գրականությունը պետք արթալ աշխարհի հետ հաղորդակցվելու համար։ Այսքանն էր մեր գործողությունը հատուկ օպերացիան։ Առայժմ լավ եղեք։